Banadzori shukayum aprank shat ka. Martik el kich chen, bayts arevtur chka. Դմեր գոհքի զորով են առում են, են հաց փող են ստեղծում են։ Են նշանման ապրում ենք էլ յոլային գնում։ Այստեղ բոլորը մի օրի են, չհաշված մի նրբություն։ Ձեր բոլոր ցավերը իմ սրտում են, ձեր բոլոր կարիքները իմ մտքում են։ Վանաձորում ոմանք հավատում են, որ իրենց ցավերը վարչապետի սրտում են, կարիքները մտքում։ Մենք շատ տեղ ենք տալի վարչապետին։ Ոմանք վարչապետին լսելու սիրտ չունեն։ Տեղը չմազս։ Մի մասին էլ հունիցանում են վարչապետի սրտառուջ ելույթները։ Լավ ճարտար լեզու ունի, կարամետ ասեմ մենակ, ուրիշ ոչ մի բան։ Իրա գլուխ գովանքն է, գլուխա գովում վերջ։ Ինչու են մեր կարիքները մի մարդու մտքում և ոչ թե սոցիալական աջակցության 13 ծրագրերից գոնե մեկում, հարցեր ունեն վանաձորցիները։ Նրանք տալիս են հարուստներին հարստացնում են, աղքատներին էլ ավելի են փոսը գցում։ Վարչապետը մենակ ասում, չենք տերը մուրը։ Իսկ այս կինը հավանել է վարչապետի ուղերձը, բայց չոգևորվելու պատճառ ունի։ Ոգևորությունս մեջ չէ, որ ես Գլորիա կարի ֆաբրիկայի աշխատող եմ և ամսի 20-ից մեռացել եմ անաշխատանք։ Ոչ մի աջակցություն չի եղել, սպասում էր, որ որպես մասնավոր հիմնարկի օրենքով աշխատող գրված պիտի ստանանք, բայց չկա, մենք շահառու չենք։ Շահառու չէ, չի էլ ուզում լինել, ասում է մի ուրիշ լորեցի, որ կարիքներ ունի ու նաև մեծ սիրտ։ Ես քչով բավարարող մարդ եմ, հոգով հարուստ եմ։